Իսկայժմ սիրելի բարեկամներ, ձեր ուշադրության եմ ներկայացնում թարգմանչած տոնին նվիրված միջոցառումը Նյու-Յորքի սրբոցնահատակած վարժարանում։ Ամեն տարի թարգմանչած տոնը Նյու-Յորքի սրբոցնահատակած ամենօրյա վարժարանի աշակերտների համար յուրատեսած ստուգատես է հայ գրականության։ Հայ գրողների բանաստեղծությունների հետ ծանոթանալու, սրտելու եւ հանդիսատեսի դատին հանձնելու ճանապարհով աշակերտների գիտելիքները խորանում են հայ գրականության մեջ։ Հանդեսը սկսվեց Միացյալ Նահանգների եւ Հայաստանի քայլերով, ինչպես նաեւ սրբոցնահատակած վարժարանի քայլերով։ Սրբոցնահատակած եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Աբราհամ Քահանա Մալխասյանի բացման աղոթքից եւ վարժարանի տնօրենուհի Սեդա Դավթյանի բարի գալստյան խոսքից հետո, ըստ սովորույթի, հանդեսը սկսվեց ցածր դասարանցիների ելույթով։ Երկերով եւ արտասանությամբ մեկը մյուսին հաջորդեցին ծաղիկ առաջին, երկրորդ եւ երրորդ դասարանի աշակերտները։ Իրենց գիտակցական կյանքի շեմին այս երեխաների միտքն ու հոգին ուղղորդվում է դեպի հայ ազգային ինքնությունը։ Նրանց ելույթները՝ «Մենք հայ ենք, ով Սուրբ Մեսրոպ, մայրենի լեզու, կուզեմ սորվիլ հայ լեզուն» վերնագրերով միայն շուրթերից հնչող տողեր չեն։ Դրանք նրանց մեջ սերմեր գցող հայկական արմատներն են։ Առաջին, երկրորդ, երրորդ դասարանցիների ելույթը ավարտվեց խմբակային երգերով։ Սրբոց թարգմանչած ոսկեդար հայերեն երգենք փոքրիկ Հայաստան խմբերով, ուսուցչությամբ սոպրանո Անահիտ Պողոսյանը։ Որպես մրցույթի պարտադիր բանաստեղծություն ընտրված էր Հովհանես Թումանյանի «Ես նայում եմ» բանաստեղծությունը։ Մինչ մրցույթի սկիզբը Հովհանես Թումանյան հեղինակի կյանքի եւ գործնեության հետ ծանոթացրին 5-րդ եւ 6-րդ դասարանի աշակերտները։ Որպես ժյուրիի անդամներ հրավիրված էին ուսուցչուհի Մարի Յակուբյանը, Լիլիան Իշխանյանը, Սոնյա Պստիկյանը եւ սփոց նահատակած շապաթորիա վարժարանի տնօրենուհի Էլիզաբետ Խոդապաշը։ Աշակերտները սկզբում արտասանում էին Հովհանես Թումանյանի պարտադիր մրցույթային բանաստեղծությունը։ Ես նայում եմ իմ աչք հետ, հա դիրոջ աշխարհը, ֆերի դաշտերը մինչև հերու նրանց այն շարքը, ահա շքեղ դաշտի միջով քարավում է եւ անցնում, հանդար քեդը մնում միջով հերու է տնում, նրա թալար ափերում մինը հազար է փերում, սակայն ահա մյուս կողմում կապույտ է մեր ձեռքում, ինչքան ջոխ է հրաշալի, այս աշխարհը լայն արձակ, ամեն մի շունչ աշխտվի, կապրի այստեղ համայցակ, ես նայում եմ եւ մինի, հղանում է ինձանում, ինչու համար են մարդիկ իրար զրդում սպանում։ Մրցույթային բանաստեղծությունից հետո աշակերտները արտասանում էին հայ որևէ բանաստեղծի գործ ըստ իրենց ընտրության։ Որպես նախընտրած բանաստեղծություն 5-րդ դասարանցիներ Քրիստինա Անդրեոպոլոսը կարդաց համաստեղի հայ ոգին, Արմեն Աբราհամյանը Ավիգդեր Մենչյանի ցանկանում են բանաստեղծությունը, Անդրու Քորգիսյանը Զարե Խրախունու ծառմեզի պես, Վան Հակոբյանը Նայրի Զարյանի հայոց լեզուն, Թովմաս Հովանիսյանը Վահագն Դավթյանի լեռներ հայրենի, Էմա Իսաղոլյանը Համոսահյանի մեր լեզուն, Իզաբելա Քեշիշյանը Վահագն Դավթյանի Հայաստան, Նեկտար Մուրադյանը Մարիա Տմաջյանի հայ լեզուն, Ռոբերտ Նեմցյանը Համոսահյանի Հայաստան ասելիս, Արլեկ Փիրամզադյանը Գևոր Դոդոխյանի ծիծեռնակ բանաստեղծությունը։ 4-րդ դասարանցիներից Արփի Բուդախյանը արտասանեց Եղիշե Չարենցի «Ես իմ անուշ Հայաստանի», Լուսին Չամչյանը «Աղվեսի բացատրությունը» ժողովրդական առածը, Լարիսա Հովանիսյանը Վահագն Դավթյանի «Հայաստան», իսկ Գերի Ներսիսյանը «Գարնան կարոտը»։ 6-րդ դասարանցիներից Հայկ Առաքելյանն արտասանեց Մնացական Դարյանի «Մեսրոպյան տառերը»։
Լուսինե Գալստյանը, Վահան Տերյանի ծաղկելը նորից իմ այգին, Արմեն Փանոսյանը, Միսակ Մեծարենցի անանունը։ Երեխաների պատրաստած ներկայացումը, Հովհանես Թումանյանի Կիկոսի մահը մեծ ոգևորությամբ ընդունվեց հանդիսատեսի կողմից։ Քանացի մարդի ունեցավ որդի, քսակը Բոբոս, անունը Գիգոս, Ամենադժվար առաքելությունը ընկած էր ժյուրիի ուսերին։ Աշակերտները այնքան լավ էին պատրաստվել մրցույթին, որ դժվար էր որոշել, թե ով է առաջինը։ Ամենքն էլ արժանի էին ամենաբարձր գնահատականի։ Սակայն մրցույթը մնում է մրցույթ իր կանոններով, եւ այս անգամ առաջին տեղը կիսեցին Արմեն Փանոսյանն ու Իզաբելա Քեշիշյանը, իսկ երկրորդ տեղը գրավեց Նեկտար Մուրադյանը։ Արանուն քրես Միսալ Մեծարենց, հովի անուշ երկրորդը չէ։ Ինչ է, ասեն մասուրու գանանչ է, ցակաբադին շոքին է ստած, վարի ձաղիկ, անունք ինչ է, սպիտակ կաց ու մազգալգ է, փյուրող ձաղիկ, անունք ինչ է, ասեն քիչ մնքեր չես թողած, հովի անուշ երկրորդը չէ։ Հայաստան, քրես Վահապն Թավթյան, թուն փոքրի ես իմ աշխարհ, Հայաստան իմ Հայաստան, մեր բուրքով ես, մեր բուրքար, Հայաստան իմ Հայաստան, հայց կումերքուր այս խողի ու կումերքուր կարի մեր, կանի պարձունք ու գադար Հայաստան իմ Հայաստան։ Հայլս ջին, կրեց մարի ատմաջը։ Ով հայլս ուս, իմ այրենի, սոսյաս անդար թուն եք ասած, անևապուր սուրկ մեր հերթի, սոր պապարես նախ ինկն ասված, մեր շրտներուն վրա զախկած, թուն սիրակե անուշ պարև, ականջներում մեջ քերծված, սրտերում հոր ջերմի գարև, թրթրա, թրթրա, թրթրա հապեր, շողը դասյալ լույսի գողավ, հաղթեր, սիրեր, թուն հայ լսու, հնչե անվերջ անմախ լսու։ Մշակութային հանդեսներ պատրաստելը վարժարանի ուսուցչական կազմի համար լրացուցիչ աշխատանք եւ ջանքեր է պահանջում։ Սակայն գիտակցությունը, որ այս ճանապարհով աշակերտների մեջ առավել խորանում է հայեցի կրթությունը, արդարացնում են ջանքերը։ Եվ այս ջանքերի շնորհիվ է, որ սրբոց նահատակած վարժարանի աշակերտները կյանք են մտնում ազգային գիտակցությամբ եւ ինքնությամբ։ Thank you.